15 տարի սպասել ենք, մի քիչ էլ կսպասենք։ Ոսկեցիրան կինոփառատոնի գեղարվեստական ղեկավար Կարեն Ավետիսյանը 3 ուշ երեկոյան կինոտան դահլիճում այս խոսքերով ողջունեց 14 տարվա բանտային և տնային կալանքից երկիրը չլքելու արգելքից հետո Երևան ժամանած աշխարհահռչակ իրանցի ռեժիսոր Ջաֆար Փանահին։ Մինչև վերջին պահը հայկական կինոփառատոնի կազմակերպիչները վստահ չէին, կհասնի նա արդյոք Հայաստան։ Ապրում ենք այդպես կոլեկտիվ հավաքական պատմական պահ։ 2010 թվականին Ջաֆար Փանահին ձերբակալվել է, ապա դատապարտվել 6 տարվա ազատազրկման հակակառավարական գործունեության, եւ 2009 թվականի ընտրությունների պաշտոնական արդյունքների դեմ անցկացված բողոքի ակցիաներին մասնակցելու համար։ Փանահին նաեւ արգելել են 20 տարի կինո նկարել եւ հարցազրույց տալ։ Տնային բանտարկության ժամանակ, սակայն, ռեժիսորը ձեռքերը ծալած չի նստել եւ 2011 թվականին «Սա ֆիլմ չէ» անունով ֆիլմ է ստեղծել։ Իդեպ Փանային շատ հնարամիտ ձևով ֆիլմը հասցրել է Կանի փառատոնին։ Այն Իրանի սահմաններից դուրս է բերվել խմորեղենի մեջ թաքցված կրիչով։ Արվեստագետի համար կարևոր չէ, որ իշխանավորները 20 տարի իրենից հետ են։ Ես հասարակական ֆիլմեր եմ նկարում, եւ այնինչ հասարակությունում, որտեղ ես ապրում եմ, կատարվում է, ես իմ կինոյի լեզվով արտահայտում եմ։ Դուք էլ ունեք այդ պատմական փորձառությունը, տեսել եք իդեոլոգիական իշխանությունները ինչ են անում։ Կինոքննադատ Անտոն Դոլինն էր 3 Փանահիին ներկայացնողը։ Դոլինը գիրք է գրել Փանահիի արվեստի մասին անհնազանդության ակտ վերնագրելով, որտեղ պատմում է. Մի մարդ, որ կարողացավ բողոքի իր ձայնը բարձրացնել կինոյի միջոցով, մի բան, որ շատ քիչ է հանդիպում։ Փանահիի ֆուտբոլային գրքերին նվիրված օֆսայդի ցուցադրությունը 3 կինոտաններ։ 2006 թվականին արծաթե արջ մրցանակին արժանացած ֆիլմը մի խումբ աղջիկների մասին է, ովքեր ուզում են դիտել աշխարհի առաջնության ընտրական փուլի խաղը, փորձելով շրջանցել օրենքը, որն արգելում է աղջիկներին լինել ստադիոնում։ Լոկառնոյի ոսկե հովազին, Վենետիկի ոսկե արյուծին, Բեռլինի ոսկե արջին և այլ հեղինակավոր մրցանակների արժանացած իրանցի ռեժիսորը 3 հանդիսատեսին ասաց, որ գրեթե 20 տարի առաջ նկարահանած իր ֆիլմը դեռ արգելանքի տակ է Իրանում։ Հուսով եմ, ֆիլմը ձեզ դուր կգա։ Այսօրվա դիտումը նվիրում եմ ազատության համար պայքարողներին և բոլոր նրանց, որ երբ ես էի բանտում, շարունակում էին պայքարել կանանց իրավունքների, կյանքի և ազատության համար։ Շնորհակալ եմ փառատոնի կազմակերպիչներին։ Այս վերջին տարիներին շատ հայտնի փառատոններից, Կաննից, Բեռլինից հրավերներ եմ ստացել, բայց բոլորը մերժել եմ և ասել էի, որ մինչև նոր ֆիլմ չնկարեմ, չեմ մասնակցի, չեմ ընդունի հրավեր։ Ուրեմն հաստատ նոր ֆիլմ եմ նկարել, որ այստեղ եմ։ 20 տարվա կինո չնկարելու արգելքը որևէ կերպ չի կաշկանդել Փանահիին։ 2013-ին Բեռլինում տեղի ունեցել «Փակ վարագույր» ֆիլմի պրեմիերան, 2 տարի անց «Տաքսի» ֆիլմը տարավ Բեռլինի ոսկե արջը, թե ինչ նոր ֆիլմի մասին էր 3 ակնարկում Փանահիին, գուցե այսօր հստակեցվի։ Իր ծննդյան օրը 63-ամյա իրանցի ռեժիսորի հետ մտերմիկ հանդիպում է սպասվում, գուցե լավագույն նվերը հենց հոբելյարն էլ մատուցի իր արվեստի երկրպագուներին։